Desce o morante, és o raiz do sato, sato. Passo pilsa, pilsa, já procuro sato. Desce o morante, és o raiz do sato, sato. Passo pilsa, pilsa, já procuro sato. Bara vizez bara kamner, yeterum noriz gdik shouna. Kani vor vala septemberi mekna, u նոր ուսումնական փուլի սկիզբը։ Առաքից օգտվելով ուզում ենք շնորհավորել բոլոր աշակերտներին, ուսանողներին, մաղթելով նրանց լավ ուսումնական տարի, լիքը գիտելիքներ, մի խոսքով, պիտանի մարդիկ դառնաք այս ազգի համար։ Ճիշտ է, բնական է, այս կորոնայի պայմաններում մի քիչ դժվար կլինի, բայց ամեն դեպքում պահպանեք անվտանգության կանոնները, կրեք դիմակ և պիտի որ այդ խոչընդոտ չդառնա ձեր գիտելիք ձեռք բերելուն։ Մի խոսքով, գնացինք առաջ։ Այսօրվա թեման՝ Վարդանի կնգեր մարգո։ Ա, Բենու, մատ բան հարցնեմ, կարաս ասես։ Հլա հարցրա։ Նայ, օրինակ երեխեն առաջի դասարանում իրա դասխեկին հարցնում, ասում ա, դուք իմ երկրորդ մայրն եք, ես դասխեկը ծնողա կանչում, գիտես ինչի։ Չէ՞, հանա որով հետև դասխեկը տղամարդ հալլում։ Հասում ես Վարդանիկդ ես մի շապատ դասի չի գնում, գնում ա դմրոց ես ընգեր մարգոն, ասում ա Վարդանիկ ինչի դասի չէր գալիս ես մի շապատ, ասում ա դե ընգեր մարգո, ոնց որ պապայի ավտոն գողցել էի, տարախ խփեցի, ջարդու խուրդ արեցի, հետո դրանից հետո պապային մի շապատ չեմ տեսել, հեսա երեկվանից նոր ես ձախաշքս քիչ քիչ ուզում ա տենա։ Ես Վարդանիկը գալիս ա տուն, հորը ասում ա պապա, այսօր ընգեր մարգոն գիտես ինձ ինչ ասեց, ասում ա ինչ ասեց, այ լակոտ, ասում ա կանգնեց կողս երկար, հետո ասեց խնձորը ծառից հեռու չի ընգնում, սեր ասում ա արա այ լակոտ, լսի լո, հոգ համակը չես կրմում։ Ես Վարդանիկը զանգում ա հորը, ասում ա պապա կիսել եմ ուզում խմեմ, տունը կա, ասում ա ուզում ես խմի տղա ջան, ինձի խես զանգի, ասում ա դե վրեն գրած ա կիսել, բա ում էդ կիսվեմ խմեմ։ Ես ընգեր մարգոն ամառը վերնագրով շարադրություն ա տալիս գրեմ, ես Վարդանիկը շուտ գրում, ասում ա ես վերջացրի, ասում ա ինչ ես գրել Վարդանիկ, տերում տալիս ես ընգեր մարգոն կարդում ա ես այս ամառ մայրիկիս և հայրիկիս հետ գնացել էի Քաղմաս, դիմակ չդնելու պատճառով։ Ես ընգեր մարգոն մտնում ա դասարան, ես Վարդանիկը ասում ա բարև բժիշկ, ասում ա տղա ջան ի՞նչ բժիշկ, ես քո դասխեկն եմ։ Ասենք խոսքի սեպտեմբերի 1-ից դպրոցներում, տղա ջան լավ պատմեցիր, բայց որ մասկա չունես ցածր եմ նշանակելու։ Խոսքի վաղվանից, Վարդանիկ ինչի դասի չէր եկել, ընգեր մարգո մայրիկս դիմակս լվացել էր, փոխնորդ դիմակ չունեի։ Ես հերը գնում եմ ոբշմ ընգեր մարգոյի մոտ, ասում եմ Վարդանիկ ինչի եք երկուս նշանակել, ասում եմ որովհետև նյուտոնի օրենքը սխալ ա բացատրում, ասում եմ հլը ստոպ, իմ երեխան իր սեփական կարծիքն ունի, եղա այ նյուտոնի զոմբի։ Դասի ժամանակ ամուսնությունից են խոսում, մեկել ես Վարդանիկ ասում ա ընգեր մարգո, իսկ կինը ինչքան ժամանակի համար ա, ընգեր մարգո ֆռում ասում ա տղա ջան գժվել ես ամբողջ կյանքի համար ա, հա փաստորեն դմրոցից վատ բան էլ կա, հա։ Ես ընգեր մարգոն դասի ժամանակ հարցնում, ասում ա սիրելի բալիկներ, իսկ դուք որտեղից եք հայտնվել, գիտեք, մեկը գորում անդից ասում ա ինձ արագիլն ա բերել, են մեկը անդից ինձ խանութից են առել, են մեկը ինձ կաղամբի մեջից են գտել, մեկը ֆռում ասում ա Վարդանիկ բա դու, ասում ա դե ընգեր մարգո մենք աղքատ ընտանիքում ենք ապրում, պապան սալ իրա ուժերով ա արել։ Ես Վարդանիկը ընգեր մարգոյին հարցնում, ասում ա ընգեր մարգո կատուն քանի ոտ ունի, ասում ա 4 ոտք Վարդանիկ, ասում ա բա քանի հատ պոչ ունի, ասում ա մի հատ պոչ Վարդանիկ, բա քանի հատ ականջ ունի, ես ընգեր մարգոն գժված ասում ա Վարդանիկ դու իսկականից կատու չես տեսել, չգիտես քանի ոտք, քանի ականջ ու քանի պոչ ունի, ասում ա տո տեսել եմ ընգեր մարգո, գիտեմ, պրոստոսի մի քիչ վրդ կայպամատ էլ եմ։
Արես վարթանիկին ամենօր ընկեր մարգոն երկուս է նշանակում, ամենօր նորել է կանչմը գրատախտակի մոտ ասում է նստի տղաջան երկուս, վարթանիկը գժվարդ ասում է, չեմ հասկանում ընկեր մարգո, ինձ որ երկուս եք նշանակում հաճույք եք ստանում, ասում ասում է, հա վարթանիկ հաճույք եմ ստանում, բայց դեմ մի հատ մեկ դրեք կայֆ լրվեք էլի ձերը մարգո։ Ես ընկեր մարգոն վարթանիկին կանչումա գրատախտակի մոտ, ես վարթանիկը գալիս է սկսում է պատմել ասում է, եւ այդ թվականին Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք եկավ նրա նոր ստեղծագործությունը, ես ընկեր մարգոն ասում է, ոնց Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք, տղա ջան, ես ինչեր ես դուրս տալի, ասում է, հա ընդ էլ ա տենց գրած, ասում է, ոնց ա տենց գրած, վերջում է գրքի մեջ կարդում է, էտ ինչ թվականին Երևան եկավ նրա նոր ստեղծագործությունը։ Ես վարթանիկը օրը հարցնում ասում է, պապ, ինչ հա արձագանքը, ասում է, տղա ջան, արձագանքը էդի միակ բանն ա, որ համարձակվում ա պատասխանի մորը։ Ես վարթանիկը ընկեր մարգոյին ասում է, ընկեր մարգո, երեք տատին վրսներ ճղայնացավ դաժե խփեց, ասում է, խի վարթանիկ, ինչ ես արել, ասում է, ոչ մի բան, ոնց որ ես եմ ընես մեղավոր, որ ինքը թոշակը չի կարում ընես տեղ պայի, որ չգտնեմ։ Ես վարթանիկ ուզում եմ մազոխիստ դառնա, գնում է գրադարան, ասում է, կներեք, իսկ մազոխիստների մասին գիրք ունեք, ասում են, այո տղա ջան, ասում է, դեմը շպրտի դեմքիս։ Ես մերը 5-6 տարեկան տղա երեխուն խոսցնում է էլի, ասում է, Պալես, որ մեծանաս ինչ ես դառնալու, ես երեխին ասում է, ես որ մեծացա 7% հետ ամուսնանալու եմ, ասում է, խի Պալես, ասում է, մամ ջան, դե որ դու գործ չանես, քո գործը հեշտանա, սաղ իրանք անեն, մեկը տները ավլի, մեկը փոշիները վերցնի, մեկը պոլերը սրբի, մեկը ճաշը եփի, մեկը ամանները լվա, մեկը սենց, մեկը նենց, մերը ֆռում հորը նայմ ասում է, տենը մեզ տղուս, մեռնեմ ջանին, ոնց է իմ մասին մտածում է, ասում է, Բալես, բա դու որ մեկի ծոցն ես քնելու, ասում է, ոչ մեկի ծոցը, մամ ջան, ես ոնց որ հիմա նենց էլ հետո միշտ քո ծոցն եմ քնելու, ասում է, ոյ մեռնեմ ջանիդ, ոնց է մտածում է իմ մասին իմ Բալեն, ասում է, Բալես, բա որ դու իմ ծոցն ես քնելու, բայց 7 կնիկդ որ դե պտի քնել, ասում է, թե 7-ը կնիկն էլ գնամ պապայի ծոցը քնեն, մեկ էլ հերը ֆռում ընդից, ասում է, մեռնեմ ջանիդ, բա իմ մասին ոնց է մտածում է տղես։ Դասի ժամին նստած են, եկել ես վարթանիկը ձեռը բարձնում, ասում ընկեր մարգո, կարելի է, ասում է, ասա վարթանիկ, ասում ընկեր մարգո, այ օրինակ, որ ես հիմա մասկա չդնեմ, ինչ կարեք, ասում է, վարթանիկ, միանգամից 2 կնշանակեմ, ասում լավ ընկեր մարգո, բա որ դնեմ, ասում ինչ տարբերություն, տղա ջան, մեկը 2 եմ նշանակելու։ Արա լավ, արա Թոմասի կարես բալային սիստեմ ինչ էլ այս թազը սերունդ է 2-3-ը չգիտի ինչ աղբետ։ Մի խոսքով եսքանը, չենք մորանում բաժանորդագրվել ու չենք մորանում սեղմել լայք, հաջողություն։